Հայաստանի ամբուհերում սովորող Արցախցի ուսանողների հետ առցանց հանդիպումը պետական նախարար Ռուբեն Վարդանյանը նախաձեռնել է մի քանի պատճառով։ Վստահ է, 21-րդ դարում ամենամեծ փոփոխությունը բերելու է կրթությունը։ Կոչ է անում գիտակցել, որ գիտելիքն է կարևոր, ոչ թե դիպլոմը։ Մենք բոլորս զինվորենք մեր հայրենիքի։ Մեր հայրենիքը մի մանդ դժվարության մեջ է, մեր հայրենիքը սովորությամբ շատ մեծ վտանգի առջև է գնալ, բայց այդ զգացողությունը պատասխանության խոհարինքը շատ կարևոր է։ Եվ ես ուզում ասեմ, դա կենացնել չպիտի լինի, ամեն օրվա գործի մեջ է։ Եվ ես ուզում եմ ձեզ կոչ անեմ, որ դուք հասկանաք, որ դուք մեզ շատ պետք եք, դուք իսկապես մեզ պետք եք որպես հաջողված, երիտասարդ, տաղանդավոր ուսանողներ։ Շրջափակման իրավիճակում արցախցի ուսանողներն ակամա դարձել են Արցախի դեսպանները Հայաստանում։ Պետնախարարի խոսքով նրանք պետք է ավելի ակտիվ ներկայացնեն Արցախի շահերը, ավելի լսելի դարձնեն Արցախի ձայնը և իրենց ընկերների հետ ավելի շատ ներգրաված լինեն Արցախին վերաբերող միջոցառումներում։ Որպես մարդ, որ 17 տարեկան ինքս 85 թվականին գնացի Մոսկվա սովորելու, ասեմ, այդ գրացողությունը չի գալիս միանգամից, դա ավտոմատիկ չի լինում, դա գալիս է քո մեջ, երբ որ դու հասկանում ես ինչի համար ես դու գերես աշխարհ, ով ես դու, մոտ ես դու մտածում քո մասին, քո ընտանիքի, քո երկրի մասին։ Ես ուզում ասեմ, դա մեծ երջանկությունը, դա մեծ երջանկությունը, երբ որ դու ունես քո այդ մեջ այդ ուժը, եսերը քո հայրենիքի նկատմամբ, երբ որ դու դա չունես, դա մեծ թուլություն է քո համար, ոչ թե քո հայրենիքի համար։ Պետնախարարն անդրադարձել է նաև աշխատաշուկային մասնագիտության ընտրությանը։ Ճգնաժամը ցույց տվեց, թե որքան կարևոր է գյուղատնտեսությունն Արցախի համար։ Մինչդեռ ագրարային համալսարանում սովորում է ընդամենը 3 արցախցի։ Վարդանյանի պնդմամբ պետք է կարողանալ գործընթացն այնպես կազմակերպել, որ կրթություն ստացած երիտասարդները պահանջված մասնագետներ դառնան։ Երիտասարդներն էլ նույն կարծիքին են։ Այս դժվարին իրավիճակում մենք բոլորս պայքարում ենք Արցախի հետագա ճակատագրի ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Ես իմ մասնագիտական և ոչ մասնագիտական նաև շրջանակներում կփորձեմ ինչքանով կարողանամ օգտակար լինել իմ հայրենիքին։ Հանդիպումը ևս մեկ անգամ ուրվագծեց, թե ինչքան կարևոր է կրթության դերը։ Եվ այսօր մենք ուսանողներս գլխավոր առաքելություն ունենք մեր գիտելիքներով ծառայել հայրենիքին, Արցախի Հանրապետությանը։ Մենք այսօր այստեղ Արցախի դեսպաններն ենք և պարտավոր ենք լինել այն ղեկավար օղակը, այն ղեկավար մարդիկ, ովքեր Արցախի ձայնը լսելի կդարձնեն միջազգային հանրության առաջ։ Արցախի ձուտուր ստացած կրթությունն ու գիտելիքները պետք է ի նպաստ Արցախի օգտագործել, Ռուբեն Վարդանյանի համոզմունքն է։ Շատ հուսով եմ այդ, որ այդ էմոցիաների մեջ կլինի, այդ հասկացողությունը կլինի, ինչքան կարևոր, որ դուք ոչ թե մենակ հայ եք, այլ արցախցի հայ եք, որ դուք իսկապես պարտավոր եք և ամեն ինչ անել, որ հայրենիքը, Արցախը լինի հաջողված, երջանիկ, հայկական և հայկական աշխարհը պետք է լինի ընդհանուր մեր հետ կապված շատ մեծ ուժեղ։ Արցանց հանդիպմանը պետնախարար Վարդանյանը և կրթության գիտության մշակույթի ու սպորտի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Մինասյանը պատասխանել են ուսանողների հարցերին։ Անի Ավանեսյան, օր լրատվական։